բոլորին, ես Մերին եմ, ես Ալան եմ, այսօր մենք խոսենք գոյականների, բայի և ածականի մասին, դե գնացին։ Գոյականը պատասխանում է ինչ ինչեր և ով ովքեր հարցերին։ Գոյական լինում է երկու տեսակի, եզակի և հոգնակի։ Եզակի գոյականները այն գոյականներն են, որոնք բաղկացած են մեկ առարկայից, իսկ հոգնակին երբ որ երկուս կամ երկուսից ավել։ Բայը ցույց է տալիս գործողություն, պատասխանում է ինչ անել և ինչ լինել հարցերին, օրինակ, քայլել, գրել կամ արտասանել,